Ինչու էին աճյունասափորների վրա անցքեր անում։ Հայտնի է, որ Ուրարտական տերության բարձրաստիճան խավի թաղման ծիսակարգում գլխավորապես կիրառվում էր դիակիզումը։ Սովորաբար հանգուցյալի աճյունափոշին լցվում էր սափորի մեջ, որի վերնամասը փակվում էր թասով։ Հաճախ աճյունասափորների արտաքին մակերեսի միջնամասում արվում էին անցքեր։ Դրանք արվում էին, որպեսզի հանգուցյալի հոգին դուրս գար սափորից և ուղևորվեր հանդերձյալ աշխարհ։ Ուշագրավ է, որ Մհերի դռան արձանագրությունում, որտեղ նշված է Ուրարտուի պետական դիցարանի աստվածությունների ցանկը, հիշատակվում է ոգիներ տեղափոխող Աստծո մասին։ Աճյունասափորները գլխավորապես տեղադրվում էին ժայռափոր դամբարանների հատուկ կերտված ժայռափոր խորշերում։ Այս առումով խիստ հետաքրքիր են Վան Տուշպայի, Սանգարի, Ագարակ հնավայրի ուրարտական ժայռափոր դամբարանները, ինչպես նաև Վան քաղաքի մերձակայքում, Հայկաբերդում, Արգիշտի-Խինիլիում պեղված աճյունասափորներով թաղումները։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։